Ինչքան, ինչքան անգամ հարցրել եմ ես ինձ, թե ինչ է վերջապես Նայիրին։ Գուցե քեզ տարօրինակ թվա այս հարցը, սիրելի ընթերցող, բայց դա նույնքան է բնական, որքան այն հարցը, թե ով ենք մենք, վերջապես նայիրցիներս։ Ինչ ենք մենք և ուր ենք գնում, ինչ ենք եղել երեք և ինչ պիտի լինենք վաղը։ Ամեն անգամ, երբ նման հարցերը կերել են սիրտս, մեկը մի ուրիշը, կարծես ուրվականի նման, ելնելով օրերից, օրերի մշուշից, տվել է ուղեղից չարախինդ մի հարց։ Չէր կարելի արդյոք տեսնել մարմնավոր, պատկերացնել հաստատ երկիրը Նայիրի։ Շոշափել այդ երևույթը Նայիրյան սրտով, շոշափել մարմնավոր, պատկերել երկրային։ Գուցե սուտ է Նայիրին, Նայիրին չկա, գուցե հուշ է միայն, ֆիկցիա, միֆ, մղղային մորմոք, սրտի հիվանդություն։ Սիրելի ընթերցող, թողնում եմ, որ դու, այո, դու գտնես Նայիրին, իսկ եթե բան է, չգտար ներիր, սիրելիս, ես չեմ մեղավորը, գուցե ճիշտ որ միրաժ է Նայիրին, ֆիկցիա, միֆ, ուղեղային մորմոք, սրտի հիվանդություն, իսկ նրա փոխարեն կա այսօր մի երկիր, որ կոչվում է Հայաստան, և այդ հին երկրում ապրել են երեք, և ապրում են այսօր շատ սովորական մարդիկ, սովորական մարդու, սովորական հատկություններով, և ուրիշ ոչինչ, ոչ մի երկիր Նայիրի, այլ միայն մարդիկ, որ ապրում են այսօր աշխարհի այն անկյունում, որ կոչվում է Հայաստան։ Պատմության քարուղիներում առաջնորդել են նախ մեզ նախնիներ անստույգ ու ոչնչատեսիլ, մռայլ հեռուներում անճանապարհ արկախ, որ իրենց մորթի հետ միասին տարել են բախտը մեր թավալ գլոր։ Իսկ նրանցից հետո ահավասիկ իմ դեմ, հանդես են գալիս անկերպարանք, անդեմ, երեկվա մեր տերերը չնչին, ո, աշխարհու ճորտեր, հացկատակներ մթին, սերմանողներ քամու ու մուրացկանության, մեր ժառանգած գանձի, ո, վատնիչներ հետին, որ ափերում հեռու ձեզապաստան գտած կերտեցիք դղյակներ ու ապարանքներ, մեր անունից մրիկ սերմանեցիք, և այսօրվա ձեր խեղճ ոչնչության նանգետ, վերջին խարիսխը մեր վաճառքի հանեցիք։ Եվ կործանվեց ձեր փառքը, ապարանքները ձեր, միրաժների նման անապատի անեացան մի օր, և ոչ մի ձեռք չդրոշմեց ձեր հետքը պատմության ճակատին։ Որպես փոշի անցակ, որպես քամի, և ոչ մի մատյան չի նշելու երբեք ձեր ցնորքը անհիմն, իր էջերում անջինջ ու անհատյալ, անեացավ ձեր փառքը, և այն, որ դեռ ունեք աշխարհի բոլոր հեռուներում, կկործանվի մի օր ամենուրեք, և գալիք պայծառ օրերում ոչ մի գուսան երբեք իր երգերում հնչեղ չի կարդան նզովք անգամ ձեզ։ Դուք, որ միայն ոգու խեղճություն եք ցանել, և գալիքում տխուր մոռացություն հնձել։ Մոլորակի վրա այս խայտաբղետ, աշխարհի սկզբից մինչև վաղճանը, երևի առաջին ժողովուրդն ենք մենք, որ կամենանք անգամ դավաճանել։ Անկարող ենք փառքին մեր ու պատմությանն անցած, ու կանգնած ենք ահա ապագայի հանդեպ, զարմանալի թեթև, զարմանալի անդեմ, մերկության պես տկլոր ու անանցյալ։ Այդ մենք ենք երևի այն ուխտը հաստակող, որ Հիսուսի առակին հակառակ պիտի մտնենք, անգամ ասեղի նուրբ ծակով ապագայի դրախտը անարած։ Այդ մենք ենք երևի այն հարուստը, որ անցյալի մեր այդ տկլորությամբ հարուստ, պիտի ժառանգենք մեր դարերի կորուստը, որ բոլոր տկլորներին սահմանված է վերուստ։ Էլի, բայց էլի, հայացքը մշուշին գամած, կախվում է ուղեղից թելից Երևանը որպես խեղտամահ, կախվում է, կախվել է ուզում, ձանձրացել եմ, ասում է, կյանքից։ Դու գիտես, ասում է, բազում քաղաքներ կան, երուն, անհանգիստ, փայլում են կոշիկի պես սրբած, նրանք լամպերի լույսից, ավտո է այնտեղ արաբան, փողոցի լամպերը լուսին, շարել են իրեն ձիստերին, կամուրջները որպես սողեր, ախ, նրանք, պայծառ, ոսկերիս, իսկ ես գաղթական շողեր, հասկանում ես, ասում է, չարենց,
ես ուզում եմ նրանց պես լինեմ։ Եթե դու պետքական ես, պոետ, երկերի տեղ երկրներ շինե, տողերդ կամուրջներ թող լինեն, օղակեն գետերը զնգում, որ անցնեն հազար տարիներ, և հազարն էլ թափեն զանգում, թե կարող ես այնպես արա դու, որ այստեղ նոր քաղաք բուսնի, բայց դու դեռ նստել ես արթուն, և նայում ես այդ լիրբ լուսնին, արևի տակ իրիկնային, իրիկնային հրով վառված, այն հին դաշտում կռվում էին ամբոխները խելագարված, քաղաքներից ու գյուղերից, ստեպներից հեռու ու մոտ, եկել էին նրանք նորից հուսավարված ու կրակոտ, ով քաղաքից էր հեռացել, նա թողել էր մշուշը ծեր, մշուշը, որ կյանքի վրա մխաշաղախ ամպ էր դարձել, ով եկել էր գյուղից հեռու, նա թողել էր հողը խոնավ, որի վրա կյանքը հլու ոչ մի ոսկի հասկ չծնավ, ով եկել էր ստեպներից, նա թողել էր անծայրածիր լայնությունը հորիզոնի, որ իր համար բանտ էր դարձել, ով քաղաքից էր հեռավոր, ուր մարախուղ էր անորոշ, նա բերել էր թոքախտավոր սիրտը, որպես կարմիր դրոշ, ով եկել էր թողած հեռուն անծայրածիր մութը գյուղի, բերել էր իր մկաններում բեղնավորված ուժը հողի, ով եկել էր ստեպներից, ուր ապրում էր որպես գերի, բերել էր իր լուրտ աչկերում լայնությունը ստեպների, ըմբոստացած, խելագարված, չտանելով հին կյանքը, անծիր դաշտում այդ հավաքված նրանք կռվի էին ելել, դոփում են, դոփում են, դոփում են ձիերը, մթի մեջ դոփում են, խփում են պայտերը, պայտերը խփում են հողին, անծայր է գիշերը, անհայտ է ուղին, գնում են, գնում են, գնում են ձիերը, մոտիկ են, հեռու են, դոփում են պայտերը, պայտերը դոփում են քունքիս մեջ հիմա, անհայտ է աշխարը, անցնում է ումա, հազար ու մի վերք ես տեսել, էլի կտեսնես, հազար խալխի ձեռք ես տեսել, էլի կտեսնես, աշնան քաղած արտի նման, հազար զոհերի չհավաքված բերք ես տեսել, էլի կտեսնես, գլուխը չոր քամուն տված բանդուխտի նման հազար տարվա հեք ես տեսել, էլի կտեսնես, նարեկացի, շնորհալի, նաղաշ Հովնաթան, ինչքան հանճար խելք ես տեսել, էլի կտեսնես, քոչարենցին լեզու տվող երկիր Հայաստան, հազար ու մի երկ ես տեսել, էլի կտեսնես, երթամ հիմա ու կարոտով անմխիթար իմ երկչի երազներով ու հրերով անհրապույր իմ օրերի երգով մթար, ու Նաիրյան իմ երազի վերջին սիրով երթամ մարող ու մարմրով իրիկվա մեջ, որպես ուլու հարածական, որպես տեսիլ, տամ պարանոցս կարոտին այն երկնուղեր, ու օրորվեմ եղերական ու անբասիր, թող ոչ մի զո չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան, և թող տեսնեն իմ աչկերի մեջ կախվածի իմ բորբ երկիր, լուսապսակ քո ապագան, թող դուրս ընկած իմ աչկերի մեջ կախվածի նոքա տեսնեմ պայծառորերը տապագա, թող ոչ մի զո չպահանջվի ինձնից բացի, ոչ մի ստվեր կախաղանին թող մոտ չգա։